Արցախի անկախության տոնի միջոցառումները ձևով նույն են բովանդակությամբ միշտ տարբեր։ Խորհրդանշական անվանումով Ստեփանակերտի վերածննդի հրապարակը առավոտյան 9-ից բաց է միայն հետիոտների համար։ Ամեն անկյունում տոնական մի միջոցառում է։ Առաջինը վերածննդի հրապարակ են եկել փողային նվագախմբի տղաները, որոնք ամեն տարի ավելացնում են իրենց երգացանկը, բայց առաջին գործը միշտ նույնն է՝ հաղթանակի մարշը։ Գարի Գևորգյանց Պապետնի մարշ։ Տենց է գրած դեր համար հաղթական քայլեր։ Դիրիժորը հերթով մոտեցավ փողային նվագախմբի տղաներին, վերջին հանձնարարությունները տվեց ու առավոտյան ուղիղ 10-ին հաղթանակի քայլերթը սկսեց հնչել վերածննդի հրապարակում։ Սա արդեն ազդանշան էր հրապարակի բոլոր մուտքերի մոտ հավաքված արցախցիներին ու հյուրերին, որ շարժվեն դեպի հուշահամալիր։ Այդ ընթացքում հրապարակի հենց կենտրոնում անկախության սերունդը ձեռք-ձեռքի և ձայն-ձայնի էր տվել։ Վերածննդի հրապարակը աշխուժացավ, երբ մայրաքաղաքի երկնքով անցավ Արցախի դրոշը Լոթանավը։ Ովքեր չհասցրեցին տեսնել առաջին պտույտը, երկրորդի ժամանակ նույնիսկ կարողացան հեռախոսով նկարել։ Ուղիղ 10 անց կես Արցախի նախագահի նստավայրի դիմաց էր Հայաստանի եւ Արցախի ղեկավարությունը երկու երկրների նախագահաների գլխավորությամբ։ Օթանավի պտույտներից հետո արցախցիները նախագահների առաջնորդությամբ վերածննդի հրապարակից շարժվեցին դեպի հուշահամալիր։ Մինչև այդ նախագահ Սարգսյանը Արցախի անկախության 26-ամյակի առիթով տարածել էր ուղերձ, մասնավորապես ուշադրություն հրավիրելով այն հանգամանքին, որ Արցախի հասարակությունը եւ ավանդական է եւ ժամանակակից։ Սերժ Սարգսյանն արձանագրել է, որ անցած 20 տարիների ընթացքում Արցախը կայացել է որպես ամուր, ազատ ու ժողովրդավարական պետություն։ Խաղաղ Արցախը ոչ միայն մարտունակ է, այլև կենսունակ եւ մրցունակ։ Արցախի պաշտպանները գիտեն կռվել եւ հանուն ինչի կռվել։ Արցախի զինված ուժերը պաշտպանում են ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի եւ մեծ հաշվով ամբողջ հայության անվտանգությունը։ Անցած տարվա ապրիլյան ռազմական գործողությունները, որ սանձազերծել էր Ադրբեջանը, եւս մեկ անգամ ցույց դրեցին Արցախի արձի ռազմական լուծման անհնարինությունը։ Այդ արկածախնդրությունն ի սկզբանե դատապարտված էր ձախողման, քանի որ պաշտպանության բանակն ամուր է Արցախի թիկունքին, Հայաստանն է եւ ամբողջ հայությունը։ Արցախի նախագահ Բակո Սահակյանն իր ուղերձում հույս է հայտնել, որ քաղաքակիրթ աշխարհը կճանաչի Արցախի ժողովրդի արդարացի որոշումն ու իրավունքը։ Այս տարիների ընթացքում Մայր Հայաստանի եւ Սփյուռքի մեր քույրերի ու եղբայրների հետ մեզ հաջողվել է կյանքի կոչել բազմաթիվ ռազմավարական ծրագրեր, որոնք մեզ օրորի մոտեցնում են համազգային նպատակների իրականացմանը, մեր երկիրը դարձնում ավելի ուժեղ եւ ամուր։ Վստահ եմ, որ քաղաքակիրթ ու առաջադեմ աշխարհը վաղ թե ուշ կճանաչի Արցախի ժողովրդի այս արդարացի եւ օրինական որոշումը, անպայման կընդունի ստեղծված իրողությունները, որոնք վկայում են մեր հավատարմությունը համամարտկային արժեքներին եւ միջազգային նորմերին ու սկզբունքներին։ Հուշահամալիրի մոտ երկու երկրների բարձր ղեկավարությունը կանգ առավ ու հարգեց անկախության համար իրենց կյանքը տված հերոսների հիշատակը։ Արցախի անկախության միջոցառումներին մասնակցելու համար Ստեփանակերտում են Հայաստանի ազգային ժողովի բոլոր խմբակցությունների ներկայացուցիչները։ Հանրապետական Էդվարդ Շարմազանովը կարծում է, որ Արցախի անկախությունն արդեն իրողություն է։ Արցախի անկախությունը այլևս 26-ամյա փաստ է։ Ուզեն տեսնել, չուզեն տեսնել, փաստը սա է, եւ որևէ մեկը չի կարող չեղարկել կամ հերքել, որ Արցախը անկախ հանրապետություն է, Արցախը անկախ հանրապետությունը իր ինստիտուցիոնալ համակարգով, իր իշխանությամբ, իր ընդդիմությամբ, իր քաղաքացիական կառույցներով, իր լրատվական կառույցներով, իր կուռ 150 հազարանոց հաղթանակած հասարակությամբ։ Որ փուլում է Արցախի ճանաչման գործընթացը, Արցախի արտգործնախարարը կարծում է, որ ճանաչման գործընթացը երկար տարիների գործ է, բայց արդյունքը լինելու է ամբողջ հայության ջանքերով։ Դա գործընթացը, որը շարունակվելու է երկար տարիներ, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ։ Ճանաչումը դա ոչ միայն ձևական ճանաչում է, դա նաև լինելու Արցախի եւ նրա ժողովրդի եւ ողջ հայության, որտեւ այն ինչ որ մենք անում ենք Արցախում, դա ոչ միայն արցախցիների առանձն է, դա ողջ հայության մի ամուր ջանքերով է արվում։ Ահա այդ ջանքերի հոյակապ փայլուն արդյունքների ճանաչումն է լինելու։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ի պատմական որոշումից դրան հաջորդած դեկտեմբերի հանրաքվեով պետական ինստիտուտների ձևավորմամբ Արցախը արդեն 26 տարի անկախ հանրապետություն է, եւ այդ անկախության երաշխավորն Արցախն է, Հայաստանն ու ամբողջ աշխարհով սփռված հայ ժողովուրդը։ Զորափարյան Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։